որ մի այսպիսի կետ կար, բոլոր ժամանակներում դա արդիական է եղել, որ երեխայի պատվաստումից հրաժարվելու դեպքում ծնողը պատասխանատվություն է կրում, ինքը գնում է բաժանմունքի վարիչի մոտ, գլխավորի մոտ, գրավոր գրում է, որ ինքը երաշխավորում է, պատասխանատվության կրող է հանդիսանում այս երեխայի վարակվելու, որևիցե հիվանդության պատվաստումից հրաժարվելու դեպքում, այդ հիվանդությունից հիվանդանալու դեպքում պատասխանատվությունը ինքը կրում է։ Հիմա հարցս այսպիսին է, եթե մեր կառավարությունը մտահոգ է քաղաքացիների համար, բնականաբար յուրաքանչյուր քաղաքացի ինքը իրան համար ավելի մտահոգ կլինի, քան ցանկացած իշխանություն, դրանում համոզված եք, հուսով եմ, թող թույլ տան քաղաքացիներին ինքնակամ գնան իրենց տեղային պոլիկլինիկաներում, գրավոր դիմում գրեն, որ իրենք հրաժարվում են պատվաստումից եւ բոլոր հիվանդանալու դեպքում հետևանքները անգամ աստված մի արասե մահվան դեպքում ոչ մեկին ոչ մի պատասխանատվության չենթարկվեն, որ իրանք ինքնակամ գնացել են դրան, իրանք բոլոր պատասխանատվությունը վերցնեն յուրաքանչյուրը գրավոր, գրի, որ ասեն, եթե առավել եւս որ առողջապահության նախարարը հայտարարել էր, որ պատվաստված լինելը դա չի երաշխավորում ոչ վարակվելուց, ոչ վարակելուց, ոչ վարակակիր լինելուց, առավել եւս փաստարեն այստեղ մնում է այն փաստը, որ մարդը անպաշտպան մնում է վիրուսի դեմ, տվեք իրան հնարավորություն, եթե ես կարող եմ հիվանդանալ, ես կարող եմ վարակակիր լինել, պատվաստված ժամանակ, թողեք ես առանց պատվաստման լինեմ վարակակիր, հիվանդ եւ հետևանքները մնա իմ համար միայն վտանգավոր։ Առավել եւս եթե ես պատվաստվում եմ, տեստավորումը պիտի անցնեմ նույնպես, եթե վարակվել եմ, վարակակիր եմ, հիմնարկ ձեռնարկությունում աշխատում եմ, կարող եմ վարակել մնացած աշխատողներին, նստել կարանտինում, դուք բացատրեք, տեսնեմ տարբերությունը մարդու ինչումն է վակցինան ստացած, պատվաստումը ստացած եւ ոչ պատվաստվածի համար։ Եթե միայն անվտանգության հարցն է, անվտանգության հարցը թողեք անձամբ իմ վրա։ Եթե մահվան դեպք, հիվանդության դեպք լինի, անձամբ ես գրավոր կգրեմ, պատասխանատվությունը ես եմ կրում։ Եվ վերջ, այսքանը, տարբերությունը դա եմ բանանում, որ հնարավորություն տվեք մարդկանց ինքնական որոշեն իրանք ուզում են թե չեն ուզում, ոչ բռնի կերպով ոչ մեկին չի թույլատրում, բռնի կերպով ոչ մեկ իրավունք չունի ներարկել այն, ինչը մարդը դեմ է։ Ես դեմ եմ պատվաստումներին, այո, ես դեմ եմ։ Օրինակ անգամ ես բերեմ, օրինակ ես ոչ, այո, ես ամուսինս ոչ մի պատվաստում ծնված օրվանից երբեք չի ստացել։ Իր բանանով ասած ես մի անգամ կարմրուկ հիվանդացա, մի քանի հատ դուրս տվեց 17 տարեկանում եւ վերջ։ Դրանով անցել է, հասկանում եք, մենք ներեցեք 19 թվականին 20 թվականի փետրվարին ողջ ընտանիքս հիվանդացավ, այ բոլոր այդ նույն սիմպտոմներով, հոդացավ, սարսափելի գլխացավ, կոկորդը այդ 2 ամիս չկարողացա լիարժեք շնչել։ Ես հետո մարտ ամսին, որ ամբողջ այս բումը բարձրացավ, հասկացանք, որ մենք արդեն վարակվել ենք։ Դրանից հետո եղավ իհարկե օրեր եղավ, ժամանակ եղավ, որ քրտինք էր տարի, բայց ես հասկացա, որ ձեռք եմ բերել բնական իմունիտետ, ունեմ այդ իմունիտետ, օրգանիզմը մարդը արդեն բնական իմունիտետ ձեռք է բերել, որովհետև հնարավոր չէր այս փոքր բնակչություն ունեցող Հայաստանում գոնե մեկը վարակակի կամ վարակված չլիներ, ճիշտ է։ Կարող եք վարակվել, վարակել, 1.5 տարի է անցել արդեն, ոնց կարող են մարդիկ չվարակվել, եթե վարակվել են, ուրեմն իմունային համակարգը մարդկանց մեջ, բնակչության մեջ արդեն կա։ Իսկ արդեն իմունիզացված մարդուն նորից կրկնակի վակցինան ներարկե ցանկացած բժիշկ թող արդեն հետևանքների մասին ինքը ինչն է լինում։ Կրկնակի կարող է լինել, գրիպը հնարավոր չի վարակվել, եթե նոր գրիպի տեսակ է դուք շատ ծանր եք առաջի հարվածը ընդունում, երկրորդը արդեն ինչ գրիպի տեսակ ուզում լինի, ճիշտ ասում գրիպի հանդեպ իմունիտետ չկա, կա, իմունիտետ ձեռք պարզապես երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ արդեն սովորական գրիպային սեզոնի պես մարդիկ տանում են այդ գրիպը։
Նույնն էլ սա է, եթե վարակվել են, միթե այս փոքր բնակչություն ունեցող Հայաստանում հնարավոր չէ, որ փաստացի 90% արդեն վարակակիր գոնե եղած լիներ։ Եթե վարակակիր ա եղել, չի հիվանդացել, իմունիտետը հաղթահարել է, բարիեր ունեցել է, կարողացել է դիմադրել։ Թողեք մարդկանց պատրաստվում ենք, որ մարդկանց հնարավորություն տար ինքնական որոշել, պատվաստվել, տեստավորվել, թե չտեստավորել, չպատվաստվել։ Այսքան բան։ Նախարարի ասում է, որ մենք չենք ստիպում։ Մենք պարզապես Ես հիմա բացատրեմ, եթե ուսուցչին, որը ստանում է 80,000 դրամ, չեն պարտադրում պատվաստվել, ասում են գնացեք տեստավորեք։ Հասկանում եք դա ինչ է նշանակում սովորական ուսուցչի համար, ցածր աշխատավարձ ստացող մարդու համար այդ հսկայական գումարը, հսկայական է կազմում իր համար։ Այո, 15 օրը մեկ իր ընտանիքից, իր գրպանից, իր բերանից կոպիտ ասած, ոնց որ ասում են, պիտի հանի այդ գումարը փոխանցի տեստավորման համար, ինչի համար։ Եթե նա կարա ինքնական գրավոր գրի, որ հրաժարվում եմ համ տեստավորումից, համ պատվաստումից։ Հետևանքները թող կրեմ ես անձամբ։ Հիվանդության դեպքում ես անձամբ թող լինեմ մեղավոր, ինչպես ասում են, ոչ պետությունը ասի, որ չփրկեց քաղաքացուն եւ չկարողացավ մահվան պատճառ եղավ։ Իրենք համար սովորություն է, COVID-ի դեմ պայքարը ձախողեցին, մեղքը բարդեցին, մեջբացեցին դիպլոմ։ Այո, այո։ Եվ այս բարակայում կրկին քաղաքացին է մեղավոր։ Ասма ես շատ ցավալի բան կասեմ, ասма ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Եվրոպական երկրներում, օրինակ Ֆրանսիայում ասում են COVID-ի դեմ պայքարի այնպիսի միջոց կա, օրինակ քաղաքացիների խնդրում են, որպեսզի թեստավորվեն, ոչ թե պարտադրում են, այլ անվճար։ Խնդրում են, որպեսզի անվճար թեստավորվեն։ Բոլոր կանգառներում տեղադրված են թեստավորման։ Հիանալի, եթե մարդը կասկածում է ինքը վարակակիր է կամ հիվանդացել է, իրոք հիմա վարակակիր է հանդիսանում, թե չէ, թող հնարավորություն տան անվճար մարդկանց տեստավորել, անհատ մարդը գնա տեստը գնի կամ չգիտեմ առողջապահության որովհետև ոլորտ մտնի ցույց տա, որ ինքը արդեն հիվանդ է կամ հիվանդ չի, տեստավորում անվճար անցնի, բերի ներկայացնի իր հիմնակ ձեռնարկություն։ Սա պարզապես դրամաշնորհություն է մարդկանց գրպանների խփելու, ստիպելու, ուզած չուզած, մենք այնպեսի երկիր չենք հզոր, որ ամեն մեկ աշխատավարձը 5,000-6,000 աշխատավարձ է ստանում, 15-20,000 իր համար ոչինչ չի նշանակում։ Շատ լավ հասկանալու, որ մենք այդքան հասուն, զարգացած ու հարուստ երկիր չենք, մարդկանց ստիպված խփում են գրպանին, որպեսզի գնան պատվաստվել։ Պետական աշխատողներն էլ ասում են պետք է գնաք պատվաստեք, հակառակ դեպքում հավելաբերից կզրկվեք կամ աշխատավարձ։ Պրեմիաներից կա, այո, պարգևավճարներից կզրկվեք, դա ասում եմ շանտաժի շատ կներեք գրեհի